Վերադարձանք գովազդից եւ նոստալգիկ տրամադրությունները, եկեք բաց չթողնենք եւ շարունակենք ու առհասարակ այս ամառ դրանց պակասը Շանթ հեռուստաընկերության հեռուստադիտողը չի ունենալու։ Որովհետեւ Շանթը 30 տարեկան է, հրաշալի հնարավորություն նաեւ հիշելու դեպքեր ու մարդկանց, որոնց համար Շանթը իսկապես պատմություն է կերտել։ Մեր տաղավարում է դերասան Գևորգ Չուլյանը, ով առավելապես հայտնի դարձավ իհարկե բանակում հեռուստասերիալից։ Սամոյի կերպարով։ Բարի լույս։ Ես անգամ կերպորի անունն եմ հիշում։ Ես այդ ժամանակ շատ չեմ հետևել, որտեղ բանակումը իսկապես։ Բայց սկսենք ամենասկզբից։ Գևորգ, ինչպես ստացաք առաջարկը, նախ սկսենք այդտեղից, որովհետև մի կարճ ժամանակ հետո գրեթե բոլորը ուզում էին նկարահանվել բանակումում։ Բայց դուք ոնց որ թե ամենասկզբում էիք կանգնած։ Սկզբից եմ եղել, նախ շնորհակալ եմ հրավերի համար, անկեղծ ասած, ես հեռուստատեսային տաղավարի ոնց որ հոտին կարտել էի վաղուց։ Առաջարկը ինչպես ստացվեց, բանակումը ես սկզբից եղել եմ 28-րդ սերիայից, ինձ ասացին, որ մինչ այդ նկարվել էի, մի քիչ վեր վարածներում էի նկարվել, ոնց որ արդեն ծանոթ էի տեսախցիկին ու նկարահանման հրապարակին, ասացին, որ կերպար կա, որ նախընտրում ենք, որ դու պիտի խաղաս, որովհետև ինքը հետո ոնց որ ստեղծվող կերպարը ամենասկզբից կաստինգին չէր եղել։ Ես մտածեցի, որ կարճ էպիզոդ պիտի լինի, այտենց ոնց որ ուզում էի սկզբում ասեի, չէ, բան, հետո եկա, ասեցի, ինչ տեսակի կերպարը, հետո ներ նկարաման հրապարակում շատ խառն էր, ռեժիսորը այդտեղ չէր, ոնց որ ռեժիսորի օգնականները ասեցին, մի բան խաղա, որոշում ընդկայացրու, ուղղակի լավ դրական կերպար ես լինելու։ Ես սկսեցի այտենց ինձ նոր ինչ-որ բան մտածել, խաղալ ու արդյունքում ստացվեց այն ինչ-որ տեսավ հեռուստադիտողը, արդյունքում դարավ այն ինչ-որ դարով։ Քանի սեզոն եք խաղացել, ես բավականին երկար ժամանակ հիշում եմ։ Սեզոններով ճիշտ ասած չեմ կարող ասել, կարծեմ 3 սեզոն ա եղել ինքը, թե 4, բայց սերիաներով, եթե չեմ սխալվում, 700 ու ավելի սերիաներ էր, որովհետև նկարանունները 3.5 տարի են մնացել։ Որ 2.5-ին էլ եղել եք։ 3.5-ին էլ եղել եմ, 20-րդ սերիայից եղել եմ, միջև բանակում նախագծի ավարտը։ Այս բանակում հեռուստանախագիծը հումորային հեռուստասերիալներից, եթե այս պրիզմայով նայենք, վերվարածների հետ հավասար կամ կրկնեց վերվարածների հաջողությունը, այ ձեր տեսանկյունը որպես այդ նախագծի մի մասնիկը, որն էր գրավականը, որ մինչ այսօր, այսինքն այսօր բանակումը նայում են մարդկանց երեխաները, ովքեր նայել են իրենց տարիքում բանակում, այո։ Ես միշտ ասում եմ 4-5 սերունդ է սերիալի վրա մեծացավ, իրականում էլի, որովհետև հիմա եթե կրկնություն ա գնում կամ միշտ նայում են բանով, հա, համացանցում շատ հատվածներ ա բերում, շատ հատվածներ անգամ ես չեմ հիշում ինքս, երբեմն համացանցում բերում, ասում եմ, ես երբ ենք նկարվել ու ես ինչ տեսանա, հիմա ասենք նոստալգիկ բան ա ու չեմ կարողանում անգամ հիշել այդ տեսանը։ Ինքը գիտեք ինչ է, այն սերիալներից էր, այն նախագծերից էր, ինձ թվում ա, որ ինքը տարիքային սեգմենտ չուներ հեռուստադիտողի, նայում էին երեխաները, նայում էին ծառայողները, նայում էին ծառայողների ծնողները, նայում էին պապիկ տատիկները, ինքը բրազբրոսը իր շատ մեծ էր, այսինքն նայում են բոլորին, հետաքրքիր է այդ թեման, երևի ինքն էլ բացի այն, որ ծառայությունը բացի այդ շատ խրատական, ուսուցողական նաև բաներ ունի, թե երեխաների համար, թե տղերքի համար, թե չգիտեմ աղջիկների։ Ես հիշում եմ լավ, որ մեր նկարահանումների ընթացքում, երբ որ մենք զորամասից դուրս էինք գալի, ոնց որ աշխատանքից դուրս էինք գալիս ու տեսնում էինք մի 50-60 դպրոցական կանգնած սպասում են, որ յուրաքանչյուրը գտնի իր սիրված կերպարին ու հետը լուսանկարվի, ասենք այնպես մեծ հաջողություն ուներ ինքը, ճիշտ է, մենք այն ժամանակ չէինք հասկանում, որ մեծ հաջողություն ունի այդ նախագիծը, հետո հասկացանք, որ ինչ է կատարվում, դե մենք մեր վրա էլ էինք զգում, մենք սկզբում գնում էինք նկարահանման, հետո արդեն մի ամիս հետո սկսում էին քեզ դրսում ճանաչել, արդեն ոնց որ ռեակցիա էին տալի։ Ճանաչողության թեմային դեռ կանրադառնանք, եկեք հասկանանք, որ դուք ծառայել եք իսկապես, թե նաև դա հնարավորություն տվեց լիքը բացահայտելու, թե ծառայել ավելի հեշտ տրվեց, որպեսզի ել ավելավ ինտեգրվենք այդ կերպարի մեջ։ Նայեք, ես ծառայել եմ բանակում, ուղղակի իմ ծառայությունը մի քիչ այլ է եղել, ես ոնց որ զորամասում քիչ ժամանակահատված եմ եղել,
նրանից հետո մենք ոնց որ այն ժամանակ այլ ընտրանկային ծառայության օրենք կար, գնում ենք, ես որպես արտիստ եղել եմ Ստեփանակերտի թատրոնում ծառայության ընթացքում, հետո ես միշտ համեմատում եմ, ասում եմ, իմ ծառայությունը ոնց որ կրկնապատկվեց, էլի ես բանակում նախագծում 3.5 տարի ես պլյուս ծառայեցի իմ ծառայության, այնտեղ մեր մոտ արտիստներ, դերասաններ ունենք, որոնք որ բացարձակ մի մեծ մասն էլ ուսանողներ էին, դեռ երիտասարդ էին, մի մեծ մասը չգիտեր ծառայությունը ինչա, բայց այդտեղ կոփվեցին այդ սերիալում, ծառայեցին իրականում, մենք եղել է որ զինվորների հետ գնացել ենք նկարահանման, ասենք ովքեր որ ծառայում են, որ գալիս էին էպիզոդներ էին մեր հետ կամ, հա, խումբ էին, իրանք սկզբում այդտեղ ուրախանում էին, էլի որ ասենք բան իրանց պիտի հեռուստատեսությունով տես, մի ժամ հետո ասում էին կլինի մենք գնանք ծառայենք, այս նկարահանմանը չմասնակցենք, որովհետև եթե 100 մետր վազումա զինվորը 100 մետրով կեն, հա, կոչված 100 մի անգամ վազումա ու վերջ, դե մենք ասենք, չգիտեմ, 4 դուբլ դա պետք էր նկարել, 4 անգամ էինք այդ նույն բանը անում, կամ վաշտով վազելը, այդ վազելու ընթացքում ինչ որ տեքստեր, բան բնականա որ ինքը երկարատև տաժանակիր պրոցես էր։ Ինչ տվեց նախագիծը ձեզ, որ հետահայաց հիմա անեք, ինչ տվեց նախագիծը ձեզ։ Այնքան այս հարցի պատասխանը, ասենց ասեմ, այնքան բազմաշերտ է, այդ նախագիծը իրականում ոչ միայն ինձ, ու ես վստահ եմ, որ կհամաձայնեն ինձ այդ իմ ընկերները, ովքեր նկարահանվել են, բոլորիս շատ բան է տվել։ Առաջինը նկարահանման մեծ փորձ, որովհետև այդ տեղի հավաքված թիմը գրեթե բոլորս ոնց որ նոր էինք, որոշակիներս մեր միջից կային, որոնք որ տեսախցիկ գիտեին, բավական նկարվել էին, բայց շատ քչեր է, մեծ մասը նկարահանման հրապարակում ու տեսախցիկ տեսնում էին առաջին անգամ, ընդհուպ մեր մյուս ամբողջ թիմը ռեժիսորից սկսած մեր առաջի քայլերն էր, մենք սկսում էինք նոր ինչ-որ բան անել, այդ որ ասում եմ մենք չգիտեինք ինչ ենք անում, արդյունքում ստացվեց լավ բան, բացի դրանից, բացի նկարահանման մեծ փորձից շատ լավ խումբ էր ձևավորվել, որ ստեղծվեց շատ ջերմ լավ ընկերություն, որ մինչև օրս հարկաստո պահպանվում է, միջալուց քանի դեռ այս թեմայի վրա ենք, նաև համացանցում հետո նկարներ տարածվեցին, վիդեոներ, որտեղ բանակումի մարդիկ, բանակումի ժողովուրդը տարիներ հետո կրկին հավաքվել է տոնելու, ինչ էիք տոնում, դա ինչ էր, թե պարզապես ընկերերեք հավաքվել էիք իրար հետ։ Նայք, մի անգամ չի եղել այդ բանը հավաքույթը, ասացա, մի քանի անգամ է եղել, հիմնականում ոնց որ տենց ավանդույթը դարձել նոր տարվա այդ հատվածում, ոնց որ նոր տարուց հետո հավաքվում ենք, մեր ընկերներից մեկը կազմակերպում է միշտ, որ բոլորին կարողանա հավաքի, ընթացքում մենք մի շփման մեջ ենք, բայց ստացվում է որ 4 հոգով, 5 հոգով, 3 հոգով, 10 հոգով, բայց որ բոլորը հնարավորինս հավաքվեն, այդ լինում է տենց տարվա մեջ մի անգամ, ոնց որ ավանդույթ դարձած, որ ամեն տարի նույն օրը չի, մոտ օրերին, երբ որ ոնց որ հարմարացնում ենք, նայում ենք որ բոլորին հարմար լինի, մի անգամ տենց փորձում ենք տարվա մեջ բոլորով հավաքվել, տենց լավ խնջույք դրամատրություն էլի փոխել, եւ մեր կարոտն ենք առնում եկս մյուսից, հիշում ենք հին լավ օրերը։ Իսկ ձեր կերպարը, հա, Սամոյի կերպարը, մինչ այսօր ձեզ այդ անունով դիմում են փողոցում, կամ չգիտեմ, այդ անունը ձեզ դեռ ուղեկցում է, որ դա ոնց որ դարավ իմ սեփտու անունը, այցեքարտը, երբ որ փողոցում ինչ որ մեկ ու միշտ դիմում են այդ Սամո ջան, միշտ տենց, երբ որ ասում են Սամո ջան, ես գիտեմ որ այդ մարդը անձամբ ինձ չի ճանաչում, գիտի հերոստայի կարմից, կերպարից գիտի, հիմնականում այո, բոլոր նրանք, ովքեր որ անձամբ ինձ չեն ճանաչում, չգիտեմ որ ես Գևորգն եմ, ասում են Սամոնա, Սամո ջան, ոնց ես, ու մինչ հիմա գալիս էի, ասես ոդկով քայլելով եկա մինչև ձեր տաղավար, էլի Սամոին ճանապարհին հանդիպեցին մի քանիսը, ժպիտներ եւ բարև, ավնեց ձերքը ցեղմեմ։ Այ մի դրվակ ասացիք, որ երբ որ եկավ առաջարկը ընդունելու, ես ակամեց Will Smith-ին հիշեցի, երբ նրան ուղարկում են Մատրիցայի սցենարը, նա կարդում է կնոջ հետ, քննարկում է եւ ասում է ես չեմ խաղա, որովհետեւ բան չհասկացա։ Մինչդեռ ամենակուլտային տարբերակներից մեկը եղավ։ Սցենար ուղարկեցին, կարդացիք, թե պարզապես ինչպես ստացվեց, որ դուք ընդունեցիք այդ առաջարկը, որտեւ բանակում այն ժամանակ ինչ որ հետաքրքիր թեմա, անհետաքրքիր թեմա, ընդհանրապես ով ձեզ գլխի գցեց, որ չէ, պիտի լինել բանակում։
Այդ ոնց էր, սցենարին զուգարկել են այդ օրվա սերիան, որովհետև առանձնակի մենք այդպես չունենք ամբողջ այդ 600 քանի սերիան, որ կարդայի կամ տեսնեիր, հա, ես պարզապես բանակումը, որ սկսվել էր, ինքը արդեն եթերում էր, ես երկու սերիա նայել էի, որպես հեռուստադիտող, պատկերացում ունեի ինչի մասին, հա, որ սցենարը կարդացի, ոնց որ այդ մի սերիաներ ու այդ դրվագներ, ինչ որ ես պիտի խաղայի, ասացի պիտի փորձեմ միգուցե հետաքրքիր բան է ստացվելու, ճիշտն ասած, որ եկա նկարահանման հրապարակ ու չկար ռեժիսորը այդ պահին ոնց որ խնդիր կար, ինքը դուրս էր եկել ու չկար մեկը, որ ինձ ասեր, «Էս կերպարը ի՞նչ է»։ Խնդիրներ տվող։ Ի՞նչ է դերասանի առաջին հարցը, ի՞նչ է, ի՞նչ եմ խաղալու։ Ի՞նչ կերպարը, չէ՞, ասենք ուզում ա հասկանա, որ ի՞նչ պիտի խաղա։ Ու այդ հեռախոսային խոսակցությունը, որ բանը, լավ դրական կերպար ա ու վերջ, ու վերջ։ Այդ ոնց որ ինձ մի քիչ գցեց բանի մեջ, էլի, ասում էի, տեսնես ինչ ա ստացվելու կամ խայտառակ չլինեմ, կոպիտ ասած, բայց հետո, չգիտեմ, էլի երևի կպավ բանը, էլի ինձ թվում է այդ սերիալում շատ-շատերին ոնց որ ինչ որ շատ հատուկ ընտրվել էր, թե պատահականության սկզբունքով եղավ դա, ընտրվեցին շատ-շատ ճիշտ կերպարներ ընտրվեցին, իրանց խառակտերները յուրաքանչյուրին, շատ-շատերի մենք ներս կանեմ, որ ասում եմ քո կյանքում եւ քո կերպարում գծերը շատ մոտ են։ Այդտեն ստացվել է, հա։ Կերպարին նման եք որոշակիորեն։ Դե իմը չգիտեմ, ինչքանով է նման իմ կյանքին, կան գծեր, որոնք որ իմն են, իրականում իմն են, շատ-շատ բաներ կա, որ իմ էությունն է, որ արտարոս բան չեմ փոխել եւ բաներ կան, որ իրականում իմը չի, ուղղակի ես խաղացել եմ տենց։ Ակեվ, քանի տարի է անցել բանակումից հետո։ Կարծեմ 2013-ին ավարտեցինք։ Շուտ խաղացումն էլ հետ միասին 2013-ին։ 10-11 տարի։ Քաղաքումը հետը չէ։ Քաղաքումը հետը չէ։ 2009 թվականի սկսվել են սեպտեմբերից նկարահանումները, 13 թվականի ամռանը ավարտվել է։ 3.5 տարի է գնացել, նրանից հետո է քաղաքումը շարունակվել։ Դե արդեն 10+ տարի։ Հա։ Ինչ եք հիշում ամենահետաքրքիր էպիզոդը, որ այսպես անցել են տարիներ, եւ ամենահետաքրքիր դիպվածը, դրվագը նկարանման հրապարակում կամ առհասարակ, որն է տպավորված ամենաշատը։ Նայեք, այս 3.5 տարիների ընթացքում այդ նկարանումները, որ ընթացել են, ու ասեմ, որ այդ թիմը, որ հավաքված էին, ոնց որ բոլորը գրեթե մի տարիքի ու մի խելքի տղերք էին հավաքված, այդտեղ շատ ուրիշ մտնոլորտեր, ու ինքը տարբերություն ասեմ, մյուս նախագծերում նկարվում են 2, 3, 4 տեսարանները, հա, 4 հոգով են նկարվում։ Նախագիծը ա եղել, որ նրանից հետո ես մասնակցել եմ, օրինակ ավարտվել է այդ նախագիծը, այդ հեռուստասերիալը, ին գծերը չի խաչվել շատ ու շատ արտիստների հետ։ Մենք իրար տեսել ենք էկրանից, ես գիտեմ, որ այդ մարդը այդ պրոյեկտում նկարվում ա, բայց մեր գծերը չի խաչվել, մենք այդ հավաքույտի ժամանակ վերջում ասել եմ, մենք երկուսս նույն նախագծում ենք, բայց մենք չենք հանդիպել նկարաման հրապարակում։ Այստեղ բոլորը բոլորի հետ տեսարաններ ունեին, բոլորը բոլորի հետ մշտապես տեսարաններ ունեին, այսպեսի արտիստ չկա այս նախագծում, որ մեկը մյուսի հետ գոնե 5 անգամ, չգիտեմ, հանդիպած չլինեն նկարանման հրապարակում, պարտնյոր կոչվածը չլինի։ Հիմա այդ դրվագները, որոնք որ ասում եք, ինչ դրվագ կհիշեք, իրանք այնքան շատ են այդ դրվագները, իրականում շատ-շատ են, մի շատ մեծ մասն էլ ոչ եթերային են, որ այստեղ պատմեմ, այնպես ասած, ուղղակի հենց այս պահին մտկովս եկավ, ասավ, որ մեր ռեժիսորին փոխարինող բերեցին, ու մի տեսարներ, որ ես ու Կարապետյան Արտյոմը, որ մինաս էր խաղում, պիտի նկարվենք ինչ-որ խանութի մոտ, դուրս եկանք Զորամասից, մեքենաները նստեցինք, գնում ենք, որ նկարահանվենք, ու մի հատ 216 հարկանի բարձրարկ շենքեր են, տակը խանութ է, այս փոխարինող ռեժիսորը ասաց, որ այս խանութի դիմաց պիտի նկարենք, ասեցի, ստեղ չի ստացվի նկարահանումը, դուք ասեցի, նոր մարդ եք, ոնց որ այս նախագծում, ստեղ չի ստացվելու, ասեցի, ինչի, ասեցի, այս 216 հարկանու ժողովուրդը բոլորը իջնելու են ներքև ու չեն թողնելու, որ բանա գրվում, չէ՞, զուկա գրվում, ձայնա գրվում, ասի, խոսելու են, աղմկելու են, ուզելու են, նկարվելու են, երեխեքին են բերելու, ասեցի, չի ստացվի, ասեց, կստացվի, ես 100 տարի ա ռեժիսոր եմ, ասեցի, լավ, խնդիր չկա, եւ իրականում չստացվեց մի ժամ, այսինքն հենց
տեսախցիկները տղաները դրեցին, մենք սկսեցինք պապրավկային անում, որ պետք է նկարեն, երկու օքի իջան ու նրանից հետո արդեն ու մեքենա ինքն էլ շոշա մեքենաներն են կանգնում, մարդիկ են իջնում, այդտեղ սենց մի հատ խցանում է ինչ որ բան, դե գալիս եմ հիմա ռեժիսոր ասում է ժողովուրդ, այս կողմ եկեք, այս կողմ եկեք, ասում է որ դե տեսախցիկի մեջ չլինեն, մի աղմուկ եկեք, լռություն է, 50 օքի մարդը կանգնած լռություն կապավ երեխաներ եւ այլ, եկան նկարվեցին այդ բոլորը մեզ հետ, լուսանկարվեցին, ասացի ինչ են կարող նկարում ենք, ասացի էլ չենք կարող ստեղ նկարել, եկեք լոկացիա փոխենք, ահա խնդրեմ դուրս եկանք, այդ ուղակի ոնց որ ասենք այն հազարավոր դեպքերից մեկը որ ուղակի ասացի գվորը կհիշեք, ասենք այդ պահին մտկովս անցավ որ այնքան շատ էինք սիրված, այնքան բանը մեծ էր որ դրսում նկարանում մարդաշատ վայրում նկարանում անելը դա լուրջ պրոբլեմատիկ բան է։ Տեսեք, հիմա որ նայում եք դերասանական դաշտին, մի հատ ուրիշ հարցը ուրիշ կողմ է լունի, այն կերպարները, որոնք շատ տպավորվում են դերասանի կյանքում, հեռուստադիտողը իրեն այդպես ճանաչում, այդպես ընկալում եւ այդպես սիրում է, հետագայում դերասանական մյուս կերպարների վրա դա գուցե որոշակիորեն ազդեցություն ունենա, գուցե առաջարկների վրա, օրինակ ռեժիսոր ուզում է ձեզ առաջարկել, բայց հիշում որ դուք Սամոյի կերպարով շատ սիրված եք եղել, պատանվում է առաջարկի մեջ, այսպիսի դեպքեր եղել են, որ օրինակ կերպարի տպավորվածությունը ձեզ խանգարի։ Իմ դեպքում շատ քիչ իմ կերպար այնպիսիններ, որ այսինքն ուրիշ դեր ինձ առաջարկելուց ոնց որ այդ կարծրատիպ չի դարել, բայց մեր տղերքից կան հումորային կերպարներ, որոնք որ դարձավ իրականում կարծրատիպ եւ իրանք հումորային հատված էին ոնց որ ներկայացնում բանի հերոստասերիալին, իրանց համար կարծրատիպ դարձավ եւ դրամատիկ դերեր օրինակ չեն առաջարկում, միշտ այդ կարծրատիպով պատկերացնում են այդ տղերքին, որ ինքը մենակ պիտի կոմիկական պլանի մեջ լինի, ճիշտ է, իրանց համար այդ վատա, բարդա, իմ դեպքում քիչ խանգարեց, որովհետև հիմա այդքան տենց ոնց որ ասենք կոմիկական կերպար չէր ինքը, էլի, հա, հումորային էր ինքը սերիալը, հումորային էր, բայց իմ կերպարը չխանգարեց հետագայում, ես հետագայում էլի նկարահանվեցի տարբեր ուրիշ նաև դրամատիկ, նաև հումորային նախագծերում, բայց միևնույն է մնաց էլի այցեքարտը Սամոյի կերպարը։ 10 տարի, 15 տարի առաջ, երբ որ վերվարացներն էին, հետո բանակումներ, որոգայթներ, հետո ըստ էության այս հետաքրքիր եւ ժամանակի ամենառեյտինգային պրոյեկտները դարձան նաև լավ դարբնոց դերասանական մի ամբողջ աստղաբույլի համար, աստղափունջի համար։ Ինչու հիմա չկան այդ ռեյտինգային սերիալները եւ ինչպես է գնահատում, եթե չլիներ Շանթի այս պրոյեկտները, արդյոք այդ աստիճան աստղաբուլ կլիներ դերասանական, ռեժիսորական, սցենարական նաեւ։ Ինչ խոսք, Շանթ հեռուստատեսությունը շատ կադրեր է բերել, ասպարես ի հայտ բերել, կփաստեն իմ ընկերները, որ շատեր, որ ասում եմ, նկարաման հրապարակում նոր էին եւ ճանաչվեցին իրենց առաջին քայլերը, հենց Շանթով սկսվեց, Շանթից, դա բան է, ասում են անհերքելի փաստ է, չգիտեմ, այս ռեժիսորներ, այսօր շատերը, որոնք որ ես նայում եմ հեռուստաէկրաններին կան, շատերը տարբեր հեռուստատեսություններում, մենք առաջին քայլերը սկսել ենք անել այդտեղից միասին, վերվարածներից, որոգայթից, բանակումից, այդ սերիալներից սկսել ենք մեր առաջին քայլերը, այսօր շատ են ասպարեզում, որոնք որ կան, միգուցե մարդիկ կան, որ կհիշեն կամ չհիշեն, որ բանակումը ինչքան շատերը չկան հեռուստաէկրաններին, ընդհուպ նաև ես այս պահին, դա գիտեք ինչ, այդ հարցի պատասխանը թե ինչու չկան, այդ արդեն իրենց, ես չեմ կարող ասել ինչու, ինչի համար, ոնց որ նայում եմ մի քիչ հեռուստա ասպարեզ ավելի բլոգեր, ավելի սենց ասեմ, էլի համացանցով ավելի ճանաչված մարդիկ են այսօր հեռուստա էկրանների, չգիտեմ, եւ հակառակը հայտնի են, բայց էկրաններում ընդհանրապես չկան, բայց այսպեսի մի հարց, հետաքրքիր է, ձեր որդիները նայում են այսօր հեռուստա ձեր կերտած կերպարը, բանակում նախագիծը, նայում են թե չէ? Այո, այն ժամանակ որ նկարանում էինք, իրենք շատ փոքր էին, չէին կարող հասկանալ ինչ էր, հետո տարիներ հետո
նայում են, նայեցին, ասում են, «Պապա, այս հետա քրքիր ֆիլմ է»։ Գնահատում են կարևորը։ Սա լավ սերիալ է, ասում են, նայում են։ Հիմա իմ տղան երբեմն նայում եմ, էլի հեռախոսը դրած չոր։ Նայում, ինչ ես նայում, ասում բանակում եմ նայում։ Սերիալային քերականությունը կամ սերիալի նկարելու կերպը գրեթե ամենտեղ նույնն է, բայց երևի թե Շանթը ունի մի հետաքրքիր ձեռագիր, որը որ յուրաքանչյուր դերասանին միջև այսօր հնարավորություն է տալիս նկարանման հրապարակում լինել լիարժեք։ Ձեր վրա զգում եք դա, որ սկսեց Շանթից, որևէ ուրիշ տեղ երբ գնում ենք, միևնույն այդ քերականությունը, այդ հմտությունները եկել են Շանթից եւ հիմա ավելի հեշտ է որևէ ուրիշ նկարանման հրապարակում։ Դե, որ ասեցի, փորձ տվեց մեծ նկարանման, մեծ փորձ տվեց, ինչ խոսք, որ գնում ես ուրիշտեղ նկարահանվել, ու արդեն փորձ ունես, ու այդ փորձը քեզ տվելա Շանթ հեռուստաընկերությունը, այդտեղից ես դու սկսել, այդ իրականում քերականություն կա, որ դու գնում ես TV-ից TV կամ ուրիշ նախագիծ, տարբերություն կա բաների, խմբերի, օրինակ հետագայում, որ սկսեցինք արդեն ուրիշտեղ նկարահանվել, միշտ նայում ես կազմը, ուզում ես հասկանաս ռեժիսորը, օպերատիվը, որովհետև շատ կարևոր է, հետո ձեռագիր կա, չէ՞, ասենք, այս TV-ն նկարում է այս ձեռագրով, այս տեսակով, որ դու գնում ես, քո համար ինչ-որ նոր խորտման ես տեսնում ուրիշ թիմում, ճիշտ է, հետո հարմարվում ես նաև այդ կանոններին, սկսում ես աշխատել այդ տեսակով, բայց դու ունես որոշակի ձեռագիր, որ միշտ ասում ես, «Այ, այնտեղ սենց այս հերթականությամբ էր լինում», ասում են, Այդ ընդդեղ է։ Շնորհակալություն Գևորգին, հիշեցնենք, որ այսօր փոքրինչ նոստալգիկ դրամատրություններ ուսանք կարողացանք փոխանցել նաև հեռուստադիտողին, մեր տաղավարում էր Գևորգ Չուլյանը, ով առավելապես հայտնի է հեռուստադիտողին բանակում հեռուստանախագծի Սամոյի կերպարով։ Բայց հիշեք, նրանունը Գևորգ է, տեսնելիս բարևեք Գևորգ ջանում, Սամոն մնաց անցյալում։ Շնորհակալություն, շարժվենք առաջ, այս պահին գովաստ հայտարարենք, որից հետո վերադառնանք կրկին ասենք բարի լույս։